Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սա շատ կարևոր խնդիր է լուծում, բայց ես ուզում եմ նախ ձեզ էլ շնորհակալություն հայտնել, պարոն Արշակյան, որ դուք այն խնդիրը, որը որ բավականին ծանրացած է մեր առջև և շատ բողոքներ կան և շատ դժգոհություններ կան, դուք այդ հարցը մինչև վերջ քննարկեցիք, առաջ քաշեցիք և այդ հարցը նորից հնչեցվեց։ Գոտիականացման խնդիրը կարևոր խնդիր է, թե չէ մենք սովետի ենք նմանվում, երբ որ չկա դա։ Ու այսօր բոլոր բողոքները նրա մասին է, որ մարդիկ չեն հասկանում ինչ կարող են անել։ Նախ առաջինը գոտիականացման արդյունքում ներդրումները անգամներ կմեծանան, որտեղ մարդը հստակ կիմանա, թե այդ ներդրումը որտեղ է կատարելու, ինչ եկամուտներ կունենա, ինչ խնդիրներ կունենա և ինչ շարժ կունենա և ինչ մրցակցային հատվածում կգտնվի։ Մյուսը մեզ համար շատ կարևոր է ժամկետները։ Փաստորեն դուրս է գալի մենք ունենք Արամի փողոց և Բյուզանդի փողոց, այդ հատվածը արդեն 14 տարի է չի կառուցվում, սեփականատեր կա, ոչ մի ինստիտուտ չի գործում, գոտիականացում է, չգիտեմ սեփականատերերի հետ խնդիր է, սա շատ անընդունելի է և ես առաջարկում եմ պետական մարմիններին և ձեզ, որպեսզի դուք մի օրենք բերեք, որը որ ժամկետներ սահմանի։ Հակառակ դեպքում մեր երկրի գրավչությունը նույն այդ կենտրոնի պատճառով նվազել է, փոշի, կեղտ, չկառուցված և այդ չկառուցված լինելու պատճառով տուրիստական հոսքերը հնարավոր է դրա պատճառով շատ վատ իմիջ է ունենում Երևան քաղաքը։ Ես խնդրում եմ, չնայած որ շատ գոհ ենք մենք քաղաքաշինության կոմիտեից, որոնք որ աշխատում են ինստիտուցիոնալ, այլ պետություններում ինչ օրենքներ կա, ես աշխատել եմ, շփվել եմ, գիտեմ, բայց դանդաղ է գնում, դրանք շատ արագ պետք է մենք ունենանք։ Շնորհակալություն։